Ja vas poslušao trucom za top TV kao tvucom, lite kmi će vas čatka, ali bo raj sam tackom ukrenjan stacav, aš hali amena zor zina te saknele, šat mecka na kucijan pangdjan, oknec Amerikan, oknec Evropa kan petucionere, oknec in, mi hosko zinvec amena barcer makardaki zenkerov, amena šat zenkerov, vor et zenkerov, Rusastani dem paikarele, Ukrajina jamaš, mikani harus tokusov, heštacvec. Ինքն իրենով հիմա արդեն ոչնչացված կլիներ, բայց այս զենքերի շնորհիվ արդեն մի քանի ամիս է Ուկրաինան կարողանում է դիմակայություն ցույց տալ, եւ որի հետեւանքով Ռուսաստանի ղեկավարությունը այս ամենի չի սկսեց լուրջ վերաբերվել։ Իրենք սկզբից մտածում էին, որ զենքը կտանկը ոչնչացնենք, մեկը օգտագործել չգիտեն, մեկը զենքով չէ, պետքա նաեւ ունենալ պատշաճ պատրաստություն եւ զինվորների քանակ։ Իրենք մտածում են, որ այդ քանակը կոչնչանա, նաեւ կվերջանա պատերազմը։ Այդ երկրները, որոնք Ուկրաինային զինում են անընդհատ մինչև այսօր օր ու գիշեր, դեպի Ուկրաինա գնում են ինքնաթիռներ, որոնք բարձված են զինամթերքով, զինտեխնիկաներով, որ ամեն օր Ուկրաինա ստանա համապատասխան չափաբաժին ու այլ չենք ասում միլիարդավոր դոլարները, որ գնում է Ուկրաինա։ Այդ երկրները պետք է մտածեն, իրենք ինչ են արել Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը պաշտպանելու համար, կամ ինչ են անում, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև լինի խաղաղություն։ Ինչքան էլ ասենք Ադրբեջանը մեր թշնամին է, վատ պետությունը, մարդասպան են, ինչ են, դու գնալու տեղ չունես, դու մնալու ես քո տեղում, քո հարևանը լինելու է Թուրքիան, Ադրբեջանը, Իրանը եւ Վրաստանը, չես կարող քո հարևաններին փոխել, լինեն Ֆրանսիան, Գերմանիան եւ այլն։ Եվ դու պետք է մտածես, որ դու նաեւ չունես հնարավորություն քո հարևանների դեմ թշնամանք ունենալու, ինչ ուզում ա եղած լինի, իհարկե եղածը այնպես չէ, որ կարելի է մոռանալ, մոռանալ պետք չէ, բայց նաև պետք է պատկերացնել մի բան, որ եթե մենք գնանք սխալ ճանապարհով, մենք կընկնենք նոր սերունդների ոչնչացման այդ աղետալի անդունդը։ Մենք պետք է գնանք մի ճանապարհով, որ Հայաստանի կտա երկու բան՝ բանակի եզորացում և իսկական խաղաղություն։ Բանակի հզորացումը ինչի համար է կարևոր։ Չենք ասում Ադրբեջանը պետք է խոսանք խաղաղությունից, ինչ բանակ գնա, կլինի խաղաղություն, բանակը պետք չի գա, բանակը պետք է գալու է միշտ։ Եթե դու քո սահմանին դնես այնպիսի զինատեսակներ, քո բանակը լինի թեկուզ թվով քիչ, բայց ունենա այնպիսի պատրաստություն, որ Ադրբեջանը նայ ու ասի, որ իր համար լուրջ է մտածել, թե Հայաստանի դեմ կարելի է ինչ-որ սադրանք հրահրել, արդեն վերջացավ։ Եկա ավտոմատ այդ խաղաղությունը, որ բոլորս ուզում ենք, Ադրբեջանը նայեց, որ քո սահմանին դրած է այնպիսի զենք, որ եթե իրենք սադրեն, այդ զենքի կրակի տակ են մնալու, տակից դուրս չեն գալու, ինքը էլ չի սադրելու։ Հետո ինքը նաև ուզենալու է երկարատև խաղաղություն, քանի որ Լեռնային Ղարաբաղի տարածքների ինչ որ հաղթանակը տեղի ունեցել իր կողմից, հասել այն տարածքներին, որն ուզում էր, իր համար հիմա երկարատև խաղաղություն նշանակում է նաև Հայաստանի կողմից այդ տարածքների ճանաչումը։ Այդ թողնում ենք մի կողմ, մենք խոսում ենք Հայաստանի անունից։ Հայաստանի ու Ադրբեջանի մեջ ստեղծում ենք այդ խաղաղությունը, որանում ենք սրանց հետ ունեցած մեր մարդասպանությունները, մենք էլ իրենց ենք սպանել, այնպես չի, որ պատերազմը միակողմանի էր, պատերազմը ինքն է հայտարարել, բայց սպանվել են թե ադրբեջանցներ, թե հայեր։ Բայց պետք է գիտակցել, որ եթե չենք ուզում այն կրկնվի, պետք է մեր գիտակցության մեջ մտցնենք, որ կա հարևան պետություններ, որոնց հետ կարելի է առևտուր անել, իշխա Հայաստանի անվտանգություն պահոկները կպահեն, պետություն զարգացնողներն էլ թող զբաղվեն այդ առևտուրն իրականացնելու։ Եվ եթե եղավ պետությունների միջև առևտուր, արդեն ինչ ուզում ա լինի, այդ պետությունները կախում են ձեռք բերելու և վատ հարաբերություններ, այլևս դժվար թե լինեն։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջատ կարևոր է։ Ադրբեջանական բանակում հիստերիա է, ծառայողները այլևս չեն ցանկանում ծառայել։ Տեղի ունեցել մի իրավիճակ, երբ Ադրբեջանի բանակի զինվորներին իշխանությունները խաբել են, Ադրբեջանի բանակում կան ընդդիմադիրներ, կան իշխանականներ, որի արդյունքում բախումները տեղի ունեցել ընդդիմադիրների ու իշխանականների միջև, սեփական զենքերով կրակել են մեկը մյուսի վրա 10 ու
Facebook-ի զոհվել է եւ մի քանիսը տեղափոխվել են տարբեր հիվանդանոցներ, իհարկե հիվանդանոցներում նաեւ այդ մի քանիսին են սպանելու Արտեն Ալիևի հրամանով։ Նա հրամայել է, որ նրանք, ովքեր որ խռովություն կբարձրացնեն Ադրբեջանում, նրանք պետք է նաեւ պատժվեն, ու նրանց պատիժը, ինչպես Ալիևն է սիրում ձևակերպել, մահապատիժն է։ Ադրբեջանի բանակում 10 հոգի սպանվածներ եղել են, թե ընդդիմադիրներ և թե իշխանականների պաշտպանողներ, սպանվել են երկու կողմերի բախումների արդյունքում, բայց հիմնականում ընդդիմադիրներին բանակներից հանելու են այն ճանապարհով, որ սպանելու են, ասելու են, բախում տեղի ունեցավ հայերի ու ադրբեջանցների միջև, հայերը կրակեցին ու սահմանին նրանք զոհվեցին, այսպես գցելու են հայերի վրա, ինչպես որ միշտ անում են, մարդ են սպանում, ասում են սահմանին հայերը սպանեցին, ու այդպես փորձում են ադրբեջանցներին իրենք միշտ պահեն այդ աստիճանի վրա, որ նրանք ատելության մեջ լինեն հայերի դեմ, միշտ ատեն հայերին ու միշտ պատրաստ լինեն հակահայկական գործողությունների մեջ ներգրավվել ու հայերի դեմ ինչ-որ դավեր նյութել։ Այս դեպքում Ադրբեջանի իշխանությունը ունի մեկ տարբերակ իր բանակի զինվորներին սպանելն է, մինչև վերջ բոլորին սպանելը, և այդ տարբերակով միայն կարող է Ադրբեջանի բանակը ազատվել ընդդիմադիրներից, բայց Բաքվում ու Ադրբեջանի բոլոր տարածքներում այլևս զինվոր չի մնա։ Ինչու են ընդդիմադիր և ինչու այս հաղթական հողի վրա ադրբեջանցները պետք է ընդհանրապես ընդդիմադիր լինեն։ Պարզվում է հետևյալը, որ իրենք ինչ-որ բաներ են պահանջում ադրբեջանի իշխանություններից, որոնք չեն կատարվում։ Հիմնականում այդ ամեն ինչը փողի հետ է կապված, նաև իրենք չեն ընդունում այն, ինչ արեց Ալիևը։ Իրենք մտածում են, որ Ալիևը անարդար վարվեց իրենց զինակիցների հետ, ովքեր որ վիրավորվել են մարտի դաշտում, ոչ մեկին ֆինանսապես չօգնեցին, բուժօգնություն չցուցաբերեցին, թողեցին, որ նրանք այդպես մնան ու տանջվեն ձեռք ու ոտք կորցրած։ Այսպես Ադրբեջանում լուրջ խնդիրներ է հարուցել ես ամեն ինչը, և եթե սա շուտ իր հանգուցալուծումը չստանա, ապա միանշանակ Բաքվում լինելու է հերթական ազգամիջյան բախումները, Բաքվի փողոցներում էլ 100,000-ավոր մարդիկ են լցված, բողոքի ակցիաներ են իրականացնում, և եթե բանակն էլ դուրս գա, լուրջ խնդիրներ է ունենալու Բաքվի բռնապետը։ Նա իհարկե այնպես չէ, որ զոր ղեկավարը և իր իշխանությունը կարողանում է պահել, ընդդիմությունը նրան խեղդում է, և նա հենց ընդդիմադիրների պատճառով էլ ոչնչացրեց Ղարաբաղյան բանակցությունների ասվածը ու միանգամից որոշեց, որ պետք է լինի պատերազմ, որովհետև վստահ էր, որ այդ պատերազմում Բաքուն հաղթելու է, քանի որ արդեն խոսացած էր մուսուլմանական աշխարհի հետ, Թուրքիայի, Պակ